kaça. Это гвоздь. Hayastan. Սիրելի հայրենակիցներ, համակարգածներ երդասարդ, ուսանողներ, դասախոսներ, պրոֆեսորներ, ռեկտորներ, մեզ հետ է նորից նաև ոստիկանությունը, ողջունում ենք իրենց. Բարև Հայաստան, բարև երդասարդություն. Ես այսօր ասելիք չունեմ, ես իմացա, որ դուք հավաքվել եք ինքնապուխ, ձեր բանչով, ձեր իրավունքով, ձեր ապակով, ով ձեր հաղթանակը, ձեր իրավունքը, մեր սահմանադրությունը, մեր դրոշը ուրանա, ինքը հանցագործ է, պատասխանեք, եւ չկասկածեք, մեր ոստիկանների սահմանադրական պետական ծառայությամբ, համերաշխ ճանապարհով, մեր ուսանողությունը ունենալու է ապակա, հերանգար, աշխատատեղ, ինքնիշխան պետություն, ազգային շահ եւ ամենակարևորը, ինքը դերը լինելու մեր երկրի ապակային, ողջունում եմ ձեզ։ Դուք շարունակեք ձեր հավաքը ինքնապուխ, ես պիտի գնամ, եթե որևէ մեկը բռնանա ձեր իրավունքի վրա, վստահ եմ, որ չեմ բռնանա, վստահ եմ, որ ոստիկանությունը արդեն իր պետական գործունեության մեջ է, կպաշտպանի ազատ խոսքի, ազատ հավաքի մեր սահմանադրական իրավունքը, դա երեք միասին փաստեցեք, բայց մի բան ինձ ուժ է տալիս, ուժ, լիցք և համեստություն, որ սա այլևս Ռաֆի և Սերժի պայքարը չէ, արդեն հայ ժողովուրդը, Հայաստանի երդասարտությունը ասել է, որ սա իմ համալսարանն է, սա իմ աշխատանքն է, իմ ընտանիքը և իմ ապագան, ես ոչ մի ուրիշ տեղ չեմ գնալու, գեցե համալսարանը, գեցե երդասարտությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը. Tam tam, oh!